Ով կարա 10 հատ գլխով խաղա։ Ով խաղաց, գնդակը իրան ենք տալի։ Որ գնդակը կուզեք, ախպեր։ Գնացինք։ Էս էլ Ջաբուլանին։ 10 հատ խաղում ես, ախպերս, գնդակը վեկալում ես քեզ։ 1, 2, 3։ Դառանը ջրերն ա սպառում։ Ձրի ա։ Շատ շոգ ա։ Բայց ֆուտբոլ շոփում հով ա, այն ա, կոնդիցիոները կա։ Կլինի 5 հատ։ 5 հատ։ Սպաս, հեսա տնօրինությունից հարցնեմ։ Ախպերս, դու կուրսի ես, որ քո գնդակները արդեն խաղարկում ենք սա։ Լավ է։ Ապեր ասում ա 10 հատի տեղը 5 հատ խաղամ։ Դաբրոն տալիս ես, նվիրենք։ Давайте։ Գնացինք։ Այ ֆուտբոլ շոփում այսեն շեդրի վիճակ ա։ Քանի հատ, Ռոբ։ 5 հատ։ 1, 2, 3։ Հիմա դու խաղա, ախպերս։ 1, 2, 3։ Գնաց, ախպեր։ 1, 2, 3, կարա, 4։ Մի հատ կպնեիր, գնդակը տանեիր, էլի, ախպեր։ Կարող մի հատ փորձեմ։ Սա ճշտեմ գամ։ Ախպերս։ Տպագրություն էլ ենք անում ֆուտբոլ շոփում։ Նայ, ապես սենց հարց կա։ Ապերը 4 հատ խաղաց, բայց հաստատ արժանի է, էլի մի հատ է որ խաղա 5 հատ ալնում, նվիրում ենք։ Դաբրոն տալիս ես։ 5-ից պակաս չի լինի, այդքան ա որ եկես նստել։ Դաբրոն տալիս ես։ Տվեց։ Նարա ջան, մի հատ Վարուժանին մի հատ ոգևորի, որ խաղա։ Ոչ մի поддержка չունի այս մարդը։ Վարուժ, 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 Վարուժ։ 2, 3, 4, 5։ Ֆուտբոլ շոփից ինչ կասեք, ախպեր։ Ասեմ, որ ստեղի շորերը ու բուծիները շատ մաշելի են։ Տշեք, մաշեք։ Չի մաշվի այնքան որակով է։ Այ։ Ստեղի գնդակները այնքան որակով։ Ապե ես կարամ էլ գովազդով չզբաղվեմ, տղեկը կան է սա։